Դվին գյուղ Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Արտաշատի տարածաշրջանում, Արտաշատ քաղաքից մոտ 6 կիլոմետր հյուսիս-արևելք։ Գյուղը հիմնադրվել է 1831 թվականին։ Նախկինում ունեցել է Դյուգուն հայ, Դյուկուն հայ, Դվին Դյուգուն, Դվին հայի, Դվին ներքին անվանումները։ Դվին է վերանվանվել 1950 թվականին։ Նախկինում եղել է Մեծ հայքի Այրարատ աշխարհի Ոստան գավառում։ Գյուղի մոտ է գտնվում Դվին հնավայրը, որը եղել է միջնադարյան Հայաստանի մայրաքաղաքը։ Անվան ծագումնաբանության երկու բացատրություն կա։ Առաջին, ենթադրում են հնագույն ժամանակներում այստեղ ապրող ցեղի կամ տոհմի հետ, սակայն ավելի ստույգ է, որ Դվին պարսկերեն նշանակում է բլուր, ինչպես վկայում է նաև Մովսես Խորենացին։ Գյուղը գտնվում է Արարատյան դաշտում, ծովի մակարդակից 925 մետր բարձրության վրա։ Կլիման չոր, խիստ ցամաքային է։ Ձմեռները սկսվում են դեկտեմբերի կեսերին։ Հունվարյան միջին ջերմաստիճանը տատանվում է -3-ից -5 աստիճան Ցելսիուս։ Ամառը տևական է, մայիսից մինչև հոկտեմբեր։ Օդի միջին ամսական ջերմությունը հասնում է 24-ից 26 աստիճան Ցելսիուս, իսկ առավելագույնը 42 աստիճան Ցելսիուս։ Հաճախ լինում են խորշակներ, որոնք զգալի վնաս են հասցնում գյուղատնտեսությանը։ Մթնոլորտային տարեկան տեղումների քանակը 250-ից 300 մմ է։ Բնական լանդշաֆտները կիսանապատներ են, որոնք ոռոգման ընթացքում վերածվել են կուլտուր ոռոգելի լանդշաֆտի։ Ագրոկլիմայական տեսակետից համայնքն ընկած է բացարձակ ոռոգման գոտում։ Ըստ Հայաստանի Հանրապետության 2011 թվականի մարտհամարի արդյունքների, Դվինի մշտական բնակչությունը կազմել է 2751, առկա բնակչությունը 2698 մարդ։ 19-րդ դարում բնակիչները եղել են հայեր և փոքր թվով ադրբեջանցիներ, 1922 թվականից գրեթե բացառապես հայեր։ Գյուղն ունի առկա 732 տնտեսություն, դպրոց, գրադարան, հիվանդանոց։ Համայնքի տնտեսության մասնագիտացման ճյուղը գյուղատնտեսությունն է։ Համախառնբերքի մեծ մասը տալիս է այգեգործությունը։ Գյուղատնտեսական նշանակության հողերը կազմում են շուրջ 580 հեկտար։ Համայնքի հողերի հիմնական մասն օգտագործվում են որպես վարելահողեր, զբաղեցնելով մոտ 200 հեկտար, պտղատու և խաղողի այգիներ կազմելով 206 հեկտար։ Զբաղվում են այգեգործությամբ, խաղողագործությամբ, դաշտավարությամբ, բանջարաբուծությամբ։ Մշակում են ջերմասեր բանջարաբոստանային կուլտուրաներ, պտուղներ, ինչպես նաև հացահատիկային և կերային կուլտուրաներ։ Պահուստային հողերը օգտագործվում են հիմնականում որպես արոտավայրեր, 121 հեկտար։ Զբաղվում են կաթնամսատու անասնապահությամբ, թռչնաբուծությամբ։ Սուրբ Հարություն եկեղեցի Հայ առաքելական եկեղեցի Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Դվին գյուղական համայնքում։ Սուրբ Հարություն եկեղեցու հիմնօրներքը կատարվել է 1996 թվականին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Առաջինի կողմից։ Խորհրդային իշխանության փլուզումից հետո սա հիմնադրված առաջին եկեղեցին է։ Գարեգին Առաջին կաթողիկոսը ոգևորված ասել է, թե մեր եկեղեցին կրկին հարություն է առել և որոշել է եկեղեցին անվանել Սուրբ Հարություն։ Եկեղեցու բարերարը Սամվել Տիգրանյանն է, ճարտարապետը Բաղդասար Արզումանյանը։ Եկեղեցին օծվել է 2000 թվականին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի կողմից։ Կառուցված է կարմիր տուֆից, ունի ուղղանկյուն հատակագիծ, խորանի երկու կողմերում ավանդատներն են, կառուցվածքով նման է Օդեսայի հայկական եկեղեցուն, միայն չափերով ավելի փոքր է։ Եկեղեցին կոչված է համախմբել ներքին Դվինի և հարակից համայնքների հավատացյալներին և նպաստել բնակիչների հոգևոր կյանքի զորացմանը։ Տոնի առթիվ ուխտի օրը, մայիսի 3-ին, եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Եղիշե քահանա Նուրիջանյանը մատուցեց սուրբ և անմահ պատարագ։ Եկեղեցին մենք ամենքս հոգևոր սպասավորներ ես և հավատավոր ժողովուրդը,
որ համախմբված ենք այս սրբավայրի հարկի ներքո։ Քարոզի ժամանակ ասաց Տեր Հայրը, կարևորելով յուրաքանչյուրի դերը եւ մասնակցությունը համայնքի հոգեվոր կյանքի զարգացմանը եւ զորացմանը։ Հավարտ պատարագի իրականացվեց տոնական միջոցառում։ Երկու պարով հանդես եկան երիտասարդաց միության եւ Կիրակնորիա դպրոցի սաները։